Ամենը խուլիգանություն է։ Այս պատգամավորը քաղաքական անձ է, պարոն Նշանյան։ Ինչ կապ ունի, եթե քաղաքական անձ է, մի խուլիգան չի կարող մի պատգամավորի։ Որ խուլիգանները քաղաքական Ես կարծում եմ, իհարկե, իհարկե կարծում եմ, որովհետև քաղաքական դրդման բռնում են մարդուն, ծեծում են, որ ինքը այլ քաղաքական մտածողություն ունի։ Դա լրիվ Բացառում եք նման բան, պարոն Սահակյան։ Համենայն դեպս ես այդպես եմ մտածում։ Պարոն Սահակյան, Դավիթ Բաբայանը բավականին կոշտ հայտարարություններով հանդես եկավ, մինչդեռ Բակո Սահակյանի հայտարարությունը բավականին ռացիոնալ էր։ Այս հայտարարությունից հետո, օրինակ, չպետք է դրվի ընդհանրապես խոսնակին հեռացնելու հարցը, ըստ ձեզ։ Որ խոսնակին։ Դավիթ Բաբայանի մամուլի խոսնակին, ով Բակո Սահակյանի։ Հա, Բակո Սահակյանի մամուլի խոսնակին, Գիտեք, ով հակասական բաներ ասաց։ Գիտեք, այդ պտի այդ ամեն ինչը այդպես ուշադիր լսես, որ կարողանաս պատասխանես, առավել ևս ինքը Ղարաբաղը իր խնդիրները պիտի լուծի։ Այդպես չի, որ մենք այստեղ ինչ որ մի բան մտածենք ու Ղարաբաղը կարողանա դա անել։ Ընդամենը եթե ինձ էլ են հարց տալի, ասում եմ, դա խուլիգանական արարք է։ Պարոն Սահակյան, ինչու՞ ի վերջո Հայաստանի իշխանությունները չընդունեցին Սամվել Բաբայանին։ Նա իր հարցազրույցում նշեց, որ իրեն այստեղ էլ ըստ էության հանդիպում չի Ասեմ եղել, ասեմ հետևյալը, նախ ես չգիտեմ ինքը դիմել ա չեն ընդունել։ Սամվել Բաբայանը պատերազմի ժամանակ բավականին լուրջ կռվող է, չունի ռազմական որևէ կրթություն։ Դա մեկ։ Դրանից հետո հանցագործություն է կատարել, նստել է 5 տարի։ Հետո դրանից հետո դուրս է եկել, իր համար տարբեր երկրներում, աշխարհում ման է եկել, հիմա եկել է գործ է ուզում ու պիտի գործ տարեն, ճարեն ու տան, չի կարող։ Ղարաբաղի պաշտպանության նախարարի ախոժան։ Ես չգիտեմ ուզում է թե չի ուզում, ես ոչ հանդիպել եմ, ոչ էլ գիտեմ։ Դուք հարց եք տալիս, ես էլ պատասխանում եմ։ Չէ, բայց գործ է ուզում, պարոն Սահակյան, դուք այդպիսի տպավորություն եք ստացել, որ գործ է Չէ, ես այդպիսի տպավորություն չեմ ստանում, պարզապես թերթերի հոդվածներն եմ նայում, որ իբրև թե գործ է ուզել։ Այդպես չի կարող պետական իշխանության մոտ, ովքեր ցանկանում են մոտ լինել եւ աշխատեն իշխանության ներսում, գալիս գործ են ուզում եւ իշխանությունները գործ են տալիս։ Այդպես չի կարգը։ Լավ, ինչ է ուզում պարոն Բաբայանը, ըստ ձեզ, ինչի համար է եկել, ինչ է ուզում անել։ Նա Ես չգիտեմ։ Որ քաղաքականություն չի մտնելու, պաշտոն չի ուզում, ուզում է օգնած լինել ժողովրդին։ Ավելի լավ։ Ավելի լավ թող շահեկան լինի ժողովրդին։ Իշխանությունը պատրաստ է ընդունել, աջակցել նրան ինչ-որ ձև իր ներուժը Բայց իր դեռևս մենք իշխանությունները, մենք նույնպես դեռևս չգիտենք ինչ ներուժ ունի, որպեսզի դրան աջակցենք թե չաջակցենք։ Պետք չի նոր ծանոթանալը, խնդիրը հետևյալն է։ Այսօր եթե եկել է, եթե մտածում ենք Ղարաբաղի հարցով, ինքը այդ ինչ ուժ ունի, որը անհրաժեշտ է, որպեսզի իշխանությունները կարողանան նաև այդ ուժը օգտագործել։ Դեռևս այդ ուժի մասին Եվ Սերժ Սարգսյանը մարել է նրա պարտքերը։ Չէ, դե դրանք արդեն կողքի խոսակցություններ են, որոնք չեմ կարծում, որ ճշմարտություն լինի։ Պատրաստ եք ընդունել նրա, միգուցե հրավիրեք, ասեք, ինչ ներուժ ունես, ինչով կարող ես օգտագործել։ Չէ, բայց ինչի համար ես ընդունեմ կամ որևէ մեկը ընդունեմ։ Հետաքրքիր է, ես այսօր ազգային ժողովի նախագահ եմ, վաղը որ չլինեմ, նույն կերպ պիտի խոսամ, ինչ որ դուք եք խոսում, որովհետև այդպես է կարգը։ Պարոն Սահակյան, Հայաստանում մենաշնորհներ կան, թե ոչ։ Գիտեք, մենաշնորհներ ամբողջ աշխարհում կա, բայց այդ մենաշնորհ բառը դա վատ բառ։